Անփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուրիշ երեկո։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նիստ, որին մասնակցել են ազգային ժողովի նախագահը, փոխվարչապետերը, պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, անվտանգության խորհրդի քարտուղարը, արտաքին գործերի նախարարը, այլ բարձրաստիճան պաշտոնյաներ, այս մասին տեղեկացնում է Հայաստանի վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը։ Հայաստանի փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը այսօր այցելել է Արմավիրի մարզի Պրոշյանի գինու և կոնյակի գործարան, տեղում ծանոթանալու խաղողի մթերման գործընթացին և դրա շուրջ բարձրացրած խնդիրներին։ Փոխվարչապետը զրուցել է մթերման հերթում սպասող խաղողագործների և գործարանի տնօրինության հետ, լսելով նրանց խնդիրները, վերջիններիս լուծումների վերաբերյալ առաջարկները։ Այդ կապակցությամբ առաջիկայում նախատեսվում է հանդիպում խաղող մթերող խոշոր ընկերությունների ղեկավարների հետ։ Փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը նաև ջել է գործարանի տարածքում ծանոթացել վերջինիս կարողություններին, ենթակառուցվածքներին, մթերքների ընդունման և մշակման արտադրաշղթային։ Ես ուզում եմ հասկանամ խաղողի ընդունման պրոցեսը ոնց է անցնում, այսինքն հերթագրումը, հերթականությունը ընդունման, պայմանագրի առկայությունը, պայմանագրի բացակայությունը, պայմանագիր ունեցողի հերթում առավելությունը, չունեցողինը, ոնց է ալնում, որ լուրերը հասնում, որ մարդիկ ովերով հերթի մեջ են, բերքը փչանում է ու դրա արդյունքում գինը իջնում է։ Այս ամենի մասին ես բացատրություն եմ ուզում, բայց մեր հայրենակիցների ներկայությունը։ Դերևս որակի իջեցման համար գին չի իջեցվել ընդհանրապես, սկսեն վերջից։ Ճիշտ է, ժողովուրդ, չկա այդպես բան։ Ում գինն են իջացրել, ասել են խաղողը շատ ականգնել, իջացրել են։ Գրադուսը չափում են, եթե քաղցությունը չափում են, եթե քաղցությունը ինչ-որ բան են չի, միանգամից գրադուս են չափում, եթե գրադուսը մեջնա, խնդիր չի լինում, ընդունում ենք։ Այդ մեկ։ Երկրորդ հարցը, ուրեմն մենք սկսեցինք, մենք մինչև անցած 5-7 օրը մթերել ենք գինու հատուկ պայմանավորված տեսակը։ Հայտարարեցինք, որ ուրբաթորվանից արդեն կարող են բերել ազգաբնակչությունը բոլորը կոնյակի համար։ 5-7 օրվանից քան տոննայի պայմանագիր ունեք անցած խաղողը։ Այս մասնաճյուղում մոտ 15,000 տոննայի պայմանագիր ունենք կնքած, բայց պայմանագրեր այ հենց նոր եթե գյուղացին գալիս է, նույնպես կնքվում։ Չենք ասում, որ դիմումա կնքում է։ Այս պահին հա։ Դեռ տեղ ունենք։ Գինը կոնյակի սորտերը 115 դրամ, սև գինու սորտերը 150 դրամ։ Խնդիրը գնայիննա, որ ինքնարժեք է։ 115 դրամը մեզ ձեր չի տալի, մշակենք մենք խաղողը։ Այդ է, ուրիշ խնդիր չկա։ Բերքը պակաս է։ Ու ջուր չի եղել, մարդիկ չեն ջրել, բերքն էլ ցամաքել է, պակասել է։ Ես ուզում եմ ձեր խնդիրը լսեմ, ժողովուրդ։ Առանց ջղայնանալու, առանց վեճի, հիմա գործարանը ընդունում է, դուք հանձնում եք, հասկանում եմ, որ դուք ուզում եք թանկծախեք, ինքներ ուզում է էժանալ։ Պրոցեսը, բայց այստեղ կա շուկայական գնի, դրա իրական գնի ձևավորման հազարով մի հարց կա, որը մենք կքննարկենք առանձին։ Բայց ես եկել եմ, որ ձեր խնդիրները լսեմ, հասկանամ պրոցեսը ընթանում է, ինձ լուրա հասնում, օրինակ, որ ձեզ օրերով կանգնացնում են, որ բերքը փչանա, էժան առնեն, կա տես բան։ Լավ, մենք քեք ձեր հույսը դնում, մենակ էս մի գործարանի վրա, ես մեկի վրա չենք դնում, ներողություն, ներողություն։ Ու բախի մապը չի աշխատում, խո ամրացիայի պունկտը չի աշխատում, ստեղ հազարավոր մարդիկ այդ տեղ են քներեք, էլի որ բան եմ անում։ Հիմա ես ես գործարան եմ, ես գործարանում եմ խոսում։ Հա, եթե գնամ ուրիշտեղ էլ խոսեմ։ Մենք հասկանում ենք, որ ուզում եք օր առաջ հանձնեք, ուզում եք տեղերը շատ լինեն։ Մենք ուզում ենք, որ մեր ապրանքը չքչանա։ Ես եմ ուզում, ցավը տանք, որ գործարանին լավ որակի ապրանք տանք, որ գործարանը գոյանի մեզանից, մենք էլ գործարանից գոյանանք։ Այսօր Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամն ամփոփել է աշխատանքային 5 տարիները։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալն իմ գործընկերների հետ զրույցում անդրադարձել է խաղողագործության ոլորտում ներկա խնդիրներին ու հնարավոր լուծումներին։ Մանրամասները Զարա Ղազարյանի տեսանյութում։ Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամն ամփոփեց գործունեության 5 տարիների արդյունքները, ժամանակաշրջանը պատահական չէ ընտրված խաղողի մթերումն է ընթանում։ Միջոցառման ծրագրում փոփոխություններ են եղել, էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը ներկա չէ։ Արարատի մարզում հանդիպում է բողոքի դուրս եկած խաղողագործների հետ, նրան փոխարինում է տեղակալը Արման Խոջոյանը։ Վերջինս նշում է, չնայած խնդիրներին, Հայաստանում ընդհանուր գինու ոլորտը զարգանում է։ Ինչ վերաբերում է մթերման ոլորտի խնդիրներին, նախարարի տեղակալը նշեց, հարցը շղթայական է, որի վրա անհետևանք չեն մնացել պատերազմն ու կորոնավիրուսը
սպառումն է քիչ եղել։ Մենք քիչ ենք ներկայացված on-line հարթակում, հասանելի չէին, հիմնականում թիրախավորվում են ռեստորանները եւ մարածաղ շուկաները եւ որոնց փակման կամ ոչ ամբողջական գործելու արդյունքում տեղի ունեցավ վաճարկների անկում։ Նախորդ տարի տեղական շուկայում կոնյակի սպառումը շուրջ, կոնյակի եւ գինու սպառումը շուրջ 70% միջինում անկում է ապրել, իսկ արտահանումը շուրջ 30% է նվազել։ Զուգահեռաբար անցած տարի մենք ունեցանք բավականին առատ բերք, վերջին 5 տարվա ընթացքում երևի եզակի ամենաառատ բերքն էր եւ ամբողջ խաղողը նորից մթերվեց։ Երբ չեն կարողանում իրացնել, ամբողջությամբ չեն կարողանում իրացնել, արդեն քիչ պահանջարկ է ստեղծվում խաղողի նկատմամբ։ Գինն ու մթերման հերթերը հաներկայիս հիմնական երկու խնդիրները։ Որոշակի դժգոհություններ առաջանում էին հերթերի հետ կապված, քանի որ ոչ բոլոր գործարաններն էին մեկնարկել խաղողի մթերումը, շատերը կմեկնարկեն սեպտեմբերի 14-ից եւ այդ դրանով պարունակած որոշ գործաների մոտ արդեն մեծ հերթեր են կուտակվում եւ երկու օր է արդեն կիրառվում է կտրոնային համակարգը, որպեսզի օրվա ընթացքում ավելի շատ մատակարար չլինի, քան գործարանի կարողությունը բերքը մթերելու ավելորդ հերթերից խուսափելու համար։ 3 կարմավիրի մարզում է գտնվում եւ 4 չափով նաեւ տարօրինակ է, որ մի մարզում այդ նույն գործարանի կա բավականին մեծ հերթ, մյուս մարզում նույն գործարանի, որը 30 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, չկան հերթեր։ Դա մի քանի պատճառներ կա, որ ֆերմերների հետ քննարկեցին եւ եկանք ընդհանրությունների, կարծես թե հերթերի որակի հետ կապված, տեղափոխման հետ կապված այդ հարցերը ոնց որ թե հաղթարարել են, դեռ որոշակի առումով չլուծված հարց է մնում կամ դժվար հարց է մնում խաղողի գինը, մթերման գինը, որը շատ գործարաններ միջինում սահմանել են 130-135 դրամ, 1-2 գործարան սահմանել են ոչ ավելի ցածր, որն էլ դժգոհություն է առաջացնում նաև ֆերմերների կողմից։ Հայաստանի խաղաղագործության եւ գինեգործության հիմնադրամը ոլորտը համակարգելու համար անում է մի շարք նախագծեր, ընդգծում է հիմնադրամի գործադիր տնօրենը։ Եվրոմիությունում շուտով կգործի առցանց էլեկտրոնային հարթակ, որտեղ ընկերությունները հնարավորություն կունենան վաճառել իրենց գինիները ամբողջ Եվրոպայով եւ նաեւ հնարավորություն կունենան ուղիղ կապ ստեղծել գնորդի հետ։ Սա հնարավորություն կընձեռնի նաեւ գինեգործական ընկերության արտադրանքը ներկայացնել ամբողջ Եվրոպայով, այսինքն հասանելի կլինեն հայկական գինիները ամբողջ Եվրոպայում։ Սա առաջի անգամ նման ծրագիր է իրականացվում Հայաստանում, հաջողելու դեպքում կարող է շատ լավ օրինակ հանդիսանա նաև այլ ընկերությունների համար եւս։ Համաձայն հիմնադրամի կանխատեսումների կորցրած բերք, որպես այդպեսին չի լինի սպառումը կապահովի, խնդիրը գինն է։ Իսկ այդ ոլորտում արդեն պետությունը վերահսկողություն չունի, արտադրողն ու սպառողը պետք է գան ընդհանուր հայտարարի։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։ Այսօր տեղի է ունեցել Հայաստանի ազգային ժողովի խորհրդի նիստը, որը վարել է խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը, քննարկվել և հաստատվել են ազգային ժողովի 8-րդ գումարման նստաշրջանի և սեպտեմբերի 13-ին գումարվող հերթական նիստերի օրակարգերի նախագծերը, սահմանվել են նաև հերթական նիստերի օրակարգային հարցերի քննարկման հաջորդականությունը։ Սեպտեմբերի 13-ին գումարվող հերթական նիստերի օրակարգում նախագծերում ընդգրկվել է 3 հարց։ Երամսյա վարժական հավաքների մասնակիցներն այսօր մեկնել են մարտական դիրքեր, այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Հրամանատարները զինծառայողներին հորդորել են լինել զգոն և պատասխանատու, խստագույնս պահպանել անվտանգության կանոնները և հավաքների նախապատրաստական փուլի ընթացքում ձեռք բերած գիտալիքները ծառայեցնել հայրենիքի պաշտպանության գործին։ Հայփոստը գործարկում է նոր ծառայություն, որը հնարավորություն է տալիս հաճախորդի տանը կանխիկ գումարով կատարել կոմունալ վճարումներ։ Ծառայության համար հավելյալ գումար չի գանձվում։ Փոստատարների միջոցով կոմունալ վճարների ընդունման ծառայությունը կմատուցվի Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում պլանշետների միջոցով։ Փոստատարը, այցելելով հաճախորդի բնակարան, օրինակ կենսաթոշակ կամ նպաստ վճարելու կամ գուցե նամակ հանձնելու համար միաժամանակ կառաջարկի նաև կոմունալ վճարների ընդունում։
Թողարկման այս հատվածում անդրադառնանք համավարակի թվերին. Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 669 նոր դեպք, 586 քաղաքացի առողջացել է, վարակման 11 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 10111 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 1,600,933 թեստավորում։ Իսկ Արցախում մեկ օրում կատարվել է 143 թեստավորում, արձանագրվել է կորոնավարակի 3 նոր դեպք, այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 22 վարակակիր։ 2021 թվականին Արցախում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 12114 քաղաքացու հետազոտություն, որից միայն 1083-ի մոտ է արձանագրվել թեստի իդրական պատասխան։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Սեպտեմբերի 6-ին 88 տարեկանում սիրելիների շրջապատում կյանքից հեռացած համաշխարհային հռչակ ունեցող ֆրանսիացի դերասան Ժան-Պոլ Բելմոնդոին Ֆրանսիան հրաժեշտ տվեց։ Փարիզի հաշմանդամների տանը դերասանի մտերիմները, երկրի նախագահը, Ֆրանսիայի կառավարության անդամները, այդ թվում վարչապետի, կինոյի և սպորտի համաշխարհային գործիչների ու հարազատների ներկայությամբ ներկա էին արվեստագետի վերջին հրաժեշտի արարողությանը։ Ներկաների թվում էր նաև Ֆրանսիայի նախկին նախագահ Ֆրանսուա Օլանդը։ Հրաժեշտի արարողության ժամանակ ազգային գվարդիայի նվագախումբը կատարել է Ենյո Մարիկոնեի «Չի Մայ» ստեղծագործությունը, որը Բելմոնդոյի մասնակցությամբ պրոֆեսիոնալ ֆիլմից էր։ Ավելի քան 100 մարդ է հեռացել Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլի օդանավակայանից առաջին առևտրային թռիչքով ամերիկյան զորքերի դուրսբերումից հետո։ Qatar Airways ավիաընկերության չարտերային չվերթ է 5 շաբթի վայրէջք է կատարել Qatar-ի մայրաքաղաք Դոհայում, իսկ երկրորդը նախատեսվում է իրականացնել ուրբաթ, հայտնում է BBC-ն։ Հիշեցնենք, որ Քաբուլի օդանավակայանը փակեր ավելի քան 1 շաբաթ օգոստոսի 31-ի գիշերվանից, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգների և նրան դաշնակիցները ավարտեցին արևմտյան պետությունների քաղաքացիների և նրանց հետ կապված աշխատած աֆղանստանցիների զանգվածային տարհանումը։ Եվ եղանակային կանխատեսումների մասին, սեպտեմբերի 10-ից 11-ը և 14-ին Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, սեպտեմբերի 12-ից 13-ն առանձին շրջաններում հնարավոր է անձրև և ամպրոպոտի ջերմաստիճանն առաջիկա օրերին էապես չի փոխվի։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, կհանդիպենք։